Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հանունով եւ որդվո եւ հոգուն սրբո, ամեն։ Իմաստություն Հոր Հիսուս, տուր մեզ իմաստություն։ Բարի խորել, խոսել եւ գործել առաջիքո ամենայն ժամ։ Իչար խորհրդոց, զիբանից եւ ի գործոց փրկիազ մեզ եւ ողորմյա քո արարածոց եւ ինձ բազմամեղիս, ամեն։ Բարի երեկո, սիրելի ժողովուրդ, շատ սիրելի ժողովուրդ, հավատարիմ ժողովուրդ, ժառանգություն ունեցող ժողովուրդ, նախքան մեր այս հանդիպումը սկսելը, ես վերստին ուզում եմ հիշեցնել, որ մենք ապրում ենք մեր զավակների, մեր հերոսների նահատակության օրերի շրջանում, սեպտեմբերի 27-ից հետո ամեն օրը մեզ համար նահատակության, սխրանքի, հերոսության եւ միևնույն ժամանակ դավաճանված եւ ուրացված լինելու պատմության օրը։ Եվ մեր հերոսների երկնային անմահության ծննդյան օրերն են այս օրերը։ Անշուշտ այն տարածված է ողջ տարվա վրա, քանի մենք ապրում ենք, քանի օր մենք շնչում ենք, քանի ժամ մենք դեռ շունչ ունենք մեր երակներում ու մեր բերաններում, այդ սխրանքի, հերոսության, նահատակության եւ անմահության մեր զավակների միջոցով արձանագրված մեր կյանքում առկա են։ Եվ ուզում եմ բոլորից հրավիրել, որ մեկ րոպե լռությամբ ու աղոթքով մենք հիշենք մեր սիրելի զավակներին։ Աստված մեզ արժանի դարձնի իրենց։